Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Նախորդ անգամ պարզապես փակել էին հենց կոնկրետ մեկ ճանապարհ, արի։ Արա լավ բան չեմ անում։ Ասեմ։ Նշեմ նաև, որ այդ ժամանակ թաղապետարանից էր ներկայացուցիչ եկել։ Հասկացանք, ժողովուրդ ջան, եկեք բացենք մարդավարի, նայ ասում եմ, սաղին կանչել եմ, գալիս են, նստեն, խոսանք, հասկանանք ինչա ոնց է։ Լավ։ Տեսեք, մեր նպատակը ինչն է, որ մեզ այնտեղ ընդունեն։ Մեզ էլ հաճելի չէ։ Թաղապետը գալիս ասում է։ Ժողովուրդ ջան, ասում եմ, կանչել եմ համապատասխան պատկան մարմիններին։ Գալիս են։ Այո, այո։ Համապատասխան պատկան մարմինը, որ ինքը ժողովուրդ ջան, իրավասությունների մեջ չես փոխում։ Ես եղել եմ զրույցի մեջ։ Չէ։ Խնդրում եմ, այս ամեն ինչը հիմա ժամանակա որ բացում ենք, շարժը մարդիկ թող իրանց գործերին գնան, այսօր խառը օրել է, էլի, մարդիկ էլ որ հավատան։ Այսօր վերջի զանգը։ Ով հավատա։ Բոլորդ էլ կարաք մնալ։ Մի քանի սենց անձ հեսա կգա, կառանձնանանք, կպայմանավորվենք, կխոսանք, տեսնենք իրանց առաջարկները ու պայմանները ոնց ենք այդ հարցին լուծում տալի, վերջանա։ Հետո նորս դրա կերևա։ Հիմա խնդրում եմ բացենք բոլոր ճանապարհները, ժողովուրդ ջան։ 1000 մարդ կա, մեկը հիվանդանոց է գնում, մեկը խնդիր ունի, այսօր վերջի զանգ է, գնում են իրենց երեխեքին հասնեն, արարողությունները անեն, հասկանալով մոտենանք, էլի, ժողովուրդ ջան։ Ուրիշ արտահայտելու ոնց որ Հասկանալի, այսինքն Ես ձեզ հասկացա, ես ուրիշ բան չեմ ասում, վсё, խնդրում եմ ժողովրդին ասեք, բացեք ժամը, չէ, մարդը գալիս է, ես տեղ կանգնած եմ, չէ։ Նկարնեշի որպես Լավ, ժողովուրդ ջան, ասում եմ։ Հա, հես թաղապետը։ Ասում եմ, հես թաղապետը։ Հիմա ասում է բացենք, թաղապետը գալիս է։ Խնդրանքս խնդրում եմ արեք։ Ասեք տղեկ ջան, ասեք։ Ժողովրդին արեք, ես էլ այնտեղ կայնում եմ, մեկ արագ գաք, Նշի որ գնում ենք, էլի կամ Ժողովուրդ ջան, խնդրում եմ կազմակերպեք։ Միլան ջան, ասեք, էլի, ասեք։ 24 News-ի հարգելի հետևորդներ, այս պահին ոստիկանության ներկայացուցիչները բնակիչների հետ առանձնազրույց ունեցան, նշելով, որ թաղապետը քիչ անց կժամանի այստեղ, խնդրեցին բնակիչներին բացել ճանապարհը, քանի որ այսօր առանց այն էլ Ոստիկանությունը նշեց, որ այսօր առանց այն էլ օրը ծանրաբեռնված է եւ փողոցները եւս վերջին զանգով պայմանավորված։ Այս պահին բնակիչները բացում են փակված ճանապարհահատվածը, նրանք կսպասեն թաղապետին։ Չնայած բնակիչները նշեցին, որ թաղապետը տեղյակ է խնդրից եւ նշել է, որ իր տիրույթում չի գտնվում խնդիրը, նրանք բակային հատվածների բարեկարգման համար են պատասխանատու։